Մեզ ասում են, որ այդ ողբերգականության մեջ նույնիսկ Աստված կարողանում է մեզ համար փրկություն ապահովել։ Հուդայի մատնության մեջ անգամ իր ամենամոտիկ ամենահարազատ մարդու Հուդայի, որ 12-ի մեջ էր, մատնության մեջ էլ Աստված փորձում է գտնել մեր փրկությունն ապահովող իրողություն, մարգարեություն։ Ուրեմն փորձենք այս անցնող օրերը միջև Սուրբ Զատիկ, Սուրբ Հարություն աղոթքով եւ այս ամեն մանրամասնություն, ամեն օրինակ, ամեն դաս լավագույնս յուրացնելով ավելի ու ավելի փորձել ձեռքով դիպչել, մոտենալ հարություն առած Քրիստոսին, փորձել նրա խաչի միջից տեսնել հարության լույսը, մեր հոգևոր աչքերով դիտել Սուրբ Հարության կիրակի օրը բացվող արեգակը։ Երբ դու ծոմ պահես, օծիր քո գլուխը եւ լվա քո երեսը, որպիսի չերևաս մարդկանց որպես ծոմ պահող, այլ քո հորը գաղտնաբար, եւ քո հայրը, որ տեսնում է ինչ որ ծածուկ է, կհատուցի քեզ։ Աղոթքով ու ապաշխարությամբ պատրաստվեք Հիսուս Քրիստոսի հրաշափառությանը։ Փետրվարի 15-ից եկեղեցում մեծ պահքի շրջան է, որը կավարտվի ապրիլի 4-ին Սուրբ Հարության ավետիսով։